Գործընկերային, բայց քաղցած Դավիթն ու ես այցելել ենք հաղորդավար Կարեն Մոլիտվինին։ Ընդհանրապես կարծում եմ դուք սովորեք, որ դուք պետք է բոլորին ասեք բարի լույս, այսօր առաջինը մենք ձեզ ասացինք բարի լույս։ Վերջապես հայտնվեց այն մեկը, ով վերցրեց այդ կարևոր, հաճելի, բարդ պարտականություն։ Բարի լույս։ Օրվա սպասելիքներից։ Սաղմոնի ձուկ, Օհո։ Լինելու է կրիվետկաներ աղցանով, տենց տարբեր սոուսներով, հետաքրքիր, մի խոսքով մնացածը կինս գիտի։ Խոհանոցում հաղորդավարը խոստովանում է, Ոնց որ քնարեն հիմա ասենք Բարի լույս վարեմ։ Բարի լույս վարի կամ Այդքան լավ եք։ Հասկացա։ Իրականում չէ։ Եթե ես մի բան անեմ խոհանոցում, այսինքն ամբողջությամբ որ իդ վրա թողնենք, Հետո կզանգենք, կպատվիրենք։ Բայց եւ Սու շեֆը շարունակում է արարել խոհանոցում, շեֆը հետևում է, թե ինչպես է այդ ամենը կատարվում։ Քաղցած չէին սպասում։ Դիտեք շաբաթ օրը ժամը 12-ից չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Ասկալ White ընկերությունը իր Լեբո ապրանքանիշով, Любимый Лебо. Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով, Мужику нужен настоящий ужин. Մարանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։